משנה. הירא? הירא. תאמין רק תיבא? אבודי שיאר מצד אמת קדא קאו קדא רוחה תשמע מובידא. מתי תאמין אוקשני אני רואה לא תקן. קארתי לא רספת על הסאק מימק. שני סאט שמה תנגד תרמה שוורק. שמה מורה בוזיה שמה זו. אה, מיתומדס. קארתי שמה מישמין. Կատուարը չեմ թանիրթատ։ Միրե։ Վապշի առա ինտերեսև շեն իս խորերվա։ Դան թավիտա հանի բիրա։ Եխոյց էվ է մի խետիրա, ագեր շեն թեուզեպսա։ Չերես էրթի շեն մեջ ուաս նումարի գեպիճա։ Ամե որեք իտե թույթոն շեն մեջ ուաս։ Չենտարու իկոտա, չենտարու կուրկուր եմ դա, մագի տոմաց այրտխա։ Կուրկուր եմ դա։ Հո, կուրկուր եմ դա, այխա, չենտանարի դա չեմ ծխորեմ աշի խոստավիս գրձել ծխուրս, դա մագազեմ ուղթեպա։ Ամիտոն մի գապտխիլև, ռո շեշուաս չեմ մի պիրած խորեբաշի չարեված դա կալեպիս գապտխիլևաս, ռո մի վարմոնստրի, թորի մարդլա դավասախիչրև, դա շենքի արա, վերուշել իս մամազեցի էրի, շեմ մեշուաս է գավատամ խոպի։ Հորչի, մագրակի դիխար։ Ներաղացր Հանու է խաշեր ագոնյար, առագոնյար, խոյից հոգործ խտեպա խոմ, էր ավիղաս շեխտեպա, մեր է իմաս ամաս է տույս, ամաս գոնյար, ոսպեցիալ ուրատ գաք, էթա դա այս է վիղացեպս, աղացեպի գոնյատրա։ Հրամ, գիտեմ գոնյար, ուշեն Սասացիլոտ կիշը հրշեն գանեք սիտխովի, հա։ Նագրամ առա ուշավ, զղմ էրտման շվիդովաշի մոգախմարոտ էրտմանեցի։ Չեմ պոխույիս ուսին ուգամոց տեղայի։ Չեմ չէ ոյքերը։